Vay bak bacanı. Es Oscor'dan engavinci. Sonra hiç çıkarken. Baba voru zenas pe laf boner que ne sigar kes. Granatcă, șarjume! Gănați! Չէ, կապի առեք էլի, ես ինձ հրաշալի եմ զգում, շարունակեք, չեցի շարունակեք, խնդրում եմ։ Արբի ինչ ես անում, թռել ես շալակը զրիկին եմ, չէ վերջապես։ Հանգստացի ես, ամենը իմանում եմ, հանգիստ։ Տիկին, ուրեմն մեր շաբաթ բուժումները կընդունեք, եթե ցավերը չանցան, բաբա զանգ խփեք, լավ։ Լավ դոկտոր ջան, շնորհակալություն։ Կարող եք գնալ։ Տիկին Սոֆիա, բա մի հատ կոֆե չսարսկվենք, հա բաբա։ Ես չեմ ուզում, բայց հիմա քեզ համար կպատրաստեմ։ Մեր պես սպասել, խնդրում նստեք, հա բաբա։ Տիկին Սոֆիա, բաբա չեմ հասկանում, առավոտվանից ջիգար դուտեմ, քեֆդ խարաբ է, հեր, հա։ Ամեն անգամ էդ ես հարցնում, ամեն ինչ նորմալ է, բան չկա։ Հասկացամ, բաբա։ Մամիկոնը խոստումը բաբա չի կատարել ու նորից չի եկել։ Հասկացամ։ Ինչ ես տենց ուրախացել, որ։ Չնայած, գիտեմ ինչի։ Վախենում էիր, որ մամիկոնի հետ ամուսնանամ, այն 4 սենյականոց քաղաքից տունը քեզ չհասնի, չէ։ Դե, ոնց որ անկեղծ ասեմ, էդ էլ կա իհարկե։ Հիմա պես կարևորը այն է, որ ես ճիշտ եմ ասում, բաբա, որ բոլոր տղամարդիկ ինչ են։ Սրիկա, բաբա, սրիկա։ Բայց դու ինչ քոքված ես, գիտես գոնե դրա մասին։ Բաբա, հեր եմ փոքված։ Քեզ մի ամիտի, կամեցողի տեղ դրած, այս գործդ լավ առաջ ես տանում, էլի։ Տիկին Սոֆիա, իմանում ես, պսակվելուց հետո ինձ անընդհատ մի հարց է տանջի, բաբա։ Տեսնես Լիլի սենց կասկածամիտ տեսնես ում ա քաշել։ Հիմա ես գտամ այդ հարցի պատասխանը։ Ձեզի ա քաշել, բաբա։ Լսի տղա ջան, Լիլիթը որ ինձ քաշեր, հիմա 10 անգամ բաժանվել էր քեզանից, որովհետև ես քո նման սրիկայի հետ սկի մի րոպե չէի ապրի։ Սրիկա։ Հա, դու չէիր ասում, որ բոլոր տղամարդիկ սրիկա են։ Ախր Տիկին Սոֆիա, հետ իմանում եք ես փոխաբերական իմաստով էի ասում, կարող ասել այլաբանական։ Ու գիտեք ինչ կա, Տիկին Սոֆիա, քանի ես ամենը չի ասել վիրավորանքների ու տուրը դմփոցի, ես ավելի լավ գնամ գործիքները մարազարցեմ, լավ։ Ճիշտ է, գնա, որովհետև եթե բանը տուրը դմփոցի հասնի, դու հաստատ տուժող կողմն ես լինելու։ Ես դրանում չէի կասկածում, Տիկին Սոֆիա։ Հաջողություն։ Հաջողություն։ Ջոգ մեկ ինչ է կատարվում ախպեր ջան։ Մի օր չկապսակվել ենք, բայց մեր նոր կնիգը մեզ ուժ է գանե դանում։ Որոշել է ոչ բռնի հեղափոխություն անցկացնի։
բայց մենք չենք հանձնվելու ախպեր ջան։ Ոնց որ ասում են, չագուժներա մեր ձեռը, մեղնել։ Չնայած ռասկլադես պային մեր օգտին չի։ Դաշնակիցներ չունենք ախպեր ջան։ Եղաններից վրա հույս տնել չի լինի։ Դրանք ինձ առաջինն են փորը տալու։ Դե չբեն մոր փեշի տակ մեզ ասած տղայա։ Կարոջին մնացինք մենակ, չբել ախպեր։ Մենակ եմ տխուրեմ, կարգավիճակում եմ ախպեր ջան։ Դա են ռոզի ու ժիլետի հետ էլ հանդիպումը միանից։ Լրիվ գցել են շրջափակման մեջ ախպեր ջան։ Չէ, իսկականից պիտի մի բան մտածվի, սենց չինի։ Սպասելու մեր ամբողջ ռեսուրսը վերջացել է։ Պետք է ակտիվ քաղաքական, ինչ եմ ասում, ակտիվ միջոցների դիմել։ Ինչ անենք, պապ ջան, որտեղից գտնենք Յուլիային ու Կարինեին։ Հա, բայց ես նստել էլ չլինի, չէ։ Եկեք զանգեք ոստիկանություն կամ էլ ԱԱԾ։ Մամա, այդ հարցիդ բռնել ես տալիս։ Ով ինչ ես է խոսում զիտա։ Բա ինչ է նշանակում զանգենք ոստիկանություն։ Զանգես ինչ ասես։ Ասես որ հարսը իր ամուսնու ռուս սիրածի գլուխը կերել, հա։ Համաձայն եմ Զիտայի հետ, նման բան ընդհանրապես պետք չի անել, քանի որ սա միջազգային նշանակության հարց է։ Յուլիան քաղաքացի չէ։ Բայց դուք մի անհանգստացեք, եթե կարիք լինի, ես իմ կուսակցության անունից քաղաքական հայտարարությամբ հանդես կգամ։ Մատնանշելով, որ Կարինեի արարքը պետք է դիտարկել զուտ ազգային աթադալոգիայի, խանդի, մենթալիտետի շրջանակներում։ Պապ, ժամանակ ես գտել կուսակցությունը PR-ելու։ Աշխարհն աշխարհով, ինքը իր հակակակա կուսակցությունով։ Հա։ Բարև ձեզ։ Բարև Կարինե ջան, ես ուր էիր գնացել առավոտ շուտ, այ բալա ջան։ Հեչ գործերով մամ ջան։ Առավոտը շուտ եմ արթնացել, չեմ քնել։ Գնամ լողանամ ցայրեմ, սուրճ խմեմ։ Ես նեղացել ես այդ տղա։ Նեղանալս որն է, էլ նեղանալու տեղ չկա։ Բեդոն տղետ մեկ էլ դուրակ եղաններս, նենց եք ինձ նեղացրել, որ մեզ կարելի է տանել, տրի-չետվրտ տրուվի տեղ հանձնել են սանտեխնիկներին։ Փաստորեն տենց լավ եմ խաղացել, հա, ճապոլ, որ դաժե դու ես հավատացել, հա։ Մենք քո խաղերը լավ գիտենք։ Հələ բաղնիկի վախտերով դու սիրում էիր մեր ոդիդակ սաբուն դնեիր, մի անգամ էլ բռնել էիր տալամ։ Բա ինչ անեի ճապալ, խմել գլուխդ կորցրել էիր, էր պայստի եղած չեղածը, պետական սրբիչ ու սապոն մի յաշիկ օղու հետ բերել պոխում էիր, բայց լավ վախտեր էին, չէ ճապալ, կյանք ուրախ, ապրուստը ծրի, ինչ ուզում էիր պետությունից գողնում էիր, հələ դրա դիմաց էլ պատվոգիր էիր ստանում, հա։ Ճիշտ է, դրա համար էլ մենք Լեոնիդ Իլիչին հարգում ենք, բայց քո հանդեպ պայծիկ, մենք մեր վստահությունը լրիվ կորցրել ենք, դու մեզ պաստավի դարիր։ Խելքդ գլուխդ հավաքի այդ ճապալ, քեզ թվում է ես ճպեի կողմն եմ անցել։ Ես ինչ խաղեր ես տալեմ աղջի, մի հատ մանրամասն բացատրի ջոգենք որը որից հետո է։ Հիմա բացատրեմ, լսի։ Այդ առավոտ որ եղավ, այդ ներկայացում էր, նրա համար, որ ճպեն իմանա, մենք իրար հետ չունենք, էլի, չենք խոսում իրար հետ։ Յանի հետ խիվոր։ Ես լրիվ դաունա, լսի, որ ճպեն մտածի, որ մենք իրար հետ նույն սենյակում չենք քնելու։ Լուրջ ես ասում աղջի։ Վայ ճպեն, այն մեր բաղնիքի վարիչ Անուշաուտ Բարխուդարեչի սուրբ գերեզմանը վկա, ճիշտ եմ ասում։ Դու հիշում ես ես իրան ոնց էի հարգում։ Հա, հիշում ենք։ Ու դաժե կասկածներ ունենք, որ ճպեն այդ Անուշաուտ Բարխուդարեչի ապօրինի զավակն է, այսինքն բաստարդ է։ Վատ ես ճպալ։ Ճպես որ ծնվավ, Անուշաուտ Բարխուդարեչը գերեզմանում էր։ Ճպալ, անենց չանես,
բաղնիքիդ վաղթվա 80 պլուս պարավ ստիրասներիդ հերթով իվշասնեմ։ Աղջի, լավա չասիր 100 պլուս։ Լսի ճպր, են բաղնիքի, են հավաքարար բայղանուշ տատը որ կարե են, որ քեզ սաունայում հետը բռնսի, 78 տարեկան է։ Աղջի լավ դու էլ խմած վաղտ դարիքս որնա։ Համել ինջարել ենք, սաունի գոլոշի մեջ ընգար է, բան չենք տեսե ինչ ընգար է։ Վայ դիմըտ կդրու մի աղջի։ Էս ինչ ես անում, Արբի։ Նորասում լված կհավատալ, ասի գամ մեկ քիչ բանջարեղեն ուտեմ, ես մեկ կանաչին էր։ Լուրջ։ Այո։ Նոր բերանդ նենց էիր լցրել ուտելիքով, ոնց որ բուրունդուկ լինեիր։ Լսի, հələ խոստովանի, որ սոված ես մնացել այդ թիթիզանտերի առողջարար դիետաներից հետո։ Ու եկել ես այդտեղ թաքուն կիշ կվես։ Դե ինչ ասան ջիգյալ տենցի է, բայց խնդրում եմ նենցի արա, որ տիկին սատենիկը չիմանա։ Յա, լսի, կնիկը ես եմ, դու ինձնից պետք է վախենաս, ոչ թե դրանից, այ քեզ բան։ Իմանում ես բավական, էդի վաղ չի, էդի հարգանքի նշանը։ Ինձ ոչ սատենիկն է հետաքրքրում, ոչ էլ իրա առողջարար դիետաները։ Ես հղիկին եմ, ու պետք է պլոտնի կիշ կվեմ, հասկացար։ Գեր։ Յա, այս առանձից հաց եք ուտում նիկը տոշ։ Դու փայլակ, նոր չէր, որ 50 ծավով, 2 կիլո սոսիսով, ամլետ կերար։ Դու համլետը որ նարա դու հասկանեմ ես ինչ ես խոսում։ Ձվածեղ այ անգրագետ։ Հա, Արբիջան, ձվածեղ կերել եմ, բայց անկախ իմ կամքից աղբեր ջան, էլի սովածացել եմ։ Յա, դու էլ ես հաղի, հա, կարող է քեզ էլ տանենք նար բեի մոտը քեզ էլ նայի։ Չէ, Արբիջան, չէ, ես հղի չեմ, բայց հղի կնոջ, նախքին ամուսին եմ աղբեր ջան, Հետո ինչ։ Հետո են, Արբի, որ դու բժշկությունից, գինեկոլոգիայից ված չէ ոչ իվան չես հասկանում, որտեղ այն ինչ որ զգում է իմ կնիկը նախքին, նույն բանը ես եմ զգում, ասենք որ ջղայնանում է, ես էլ եմ ջղայնանում, որ սովածանում է, ես էլ եմ մի անգամից սովածանում, հասկանում ես Արբի ջան։ Որ ուզում ես զուգարան գնա, դու էլ ես ուզում գնաս։ Բայհարգե Արբի ջան, բայհարգե։ Վայ չուտողին։ Արա։ Հա ջան։ Այդ սաղրեխը տես կողելու փայլակ։ Կխեղտվես այ անտեր։ Տո չէ բաբու ջան, մաս, ես ձևը գիտեմ։ Դու իմ համար մի անանք ստացի։ Հա, ինչ էլ որ մնաց, այ մեր տեղից նես կանես, չէ, փայլակ։ Արբի ջան, արխայի, ես տես բաներ ենքան եմ արել, ենքան ատեղով գնացե ու եկե ուտելիքը, նես որ ես անգիր գիտեմ։ Վայ չուտողի։ Всё, Կարինեն մտավ լողանա, հենց որ հանգիստ խոսեք, բան չի լսի։ Գարսեվան, Յուլիան ուր է։ Անտարып ջան, այդ հարցը ինձ չես տալիս։ Բավ տամ Կարինեին։ Այո, հենց Կարինեն էր տուր։ Լավ ժողովուրդ, ստեղ ավելի կարևոր բան եղավ, որ ոչ մեկը չնկատեցիք։ Ես տեսա, որ Կարինեի ձեռքերի վրա արյան հետքեր կան։ Դե։ Լուրջ ես ասում, Նիկո։ Հա, ու հենց տեսա, որ ես նկատեցի, ձեռքերը այսպես արեց։ Փաստորեն ես ճիշտ էի ասում։ Փաստորեն տարել այդ խեղճի գլուխը կերել է։ Էդ էր խեղճ մամա։ Դրա ինչ դա խեղճ։ Դա փչացած ու լկտի մեկն էր, որ եկել էր ու Կարինեի ընտանիք ուզում էր քանդեր։ Խեղճ։ Զիտա ջան, այդ ինչի՞ս Յուլիայի մասին անցյալ ժամանակով խոսում, հա։ Կարող է քեզ խոստովանել, որ սպանել է, հա։ Ման ջան, ինչ ես խոսում, եթե ինձ բան ասած լիներ, ես հիմա այստեղ սենց հանգիստ չէի նստի ու խոսեի։ Իսկ եթե նույնիսկ նման բան է արել,
Ուրեմն բոլորս պետք է այդ մասին լռենք ու ոչ մեկի չասենք։ Այս ինչքան խնդասինք, պոլիս մագանները նենց են ձգվել, կարաս բադուրի տեն վրեն թռնես։ Լավ, հիշողությունների գիրքն ընկանք, ջան։ Բայց հիմա լրջացի, քեզ կարևոր բան ունեմ ասելու։ Եթե են ժիլետի ու ռոզի թեման, կարան գադվոտ տանք։ Չէ, կակռաս գնալու ենք, որ դրանք իրանց լավ չզգան։ Ուրիշ բան եմ ասում, ես ՃՊ-ի մասին եմ ուզում խոսամ։ ՃՊ-ն պետք է շարունակի մտածել, որ մենք իրար հետ չունենք, խռով ենք էլ իրար հետ։ Ու իրա ներկայությամբ ես պետք է շատ դաժան վարվեմ քո հետ։ Կոնկրետ պետք է քեզ մզզնեմ։ Այսինքն այդ բեդոնի մոտ մեզ ուզում ես զաչեմարի դանես, աղջի։ Ինչ անեմ, ՃՊ ջան։ Պետք է դիմանաս։ Միջև այդ ապուշի հորմոնները նստեն, խաղաղվի, համակերպվի, դե մեզ էլ հանգիստ թողնի էլի։ Ու ինչքան ժամանակ է էլի շարունակվելու։ Մի հատ ասա իմանանք, պայծիկ ջան, ինչքան վախտենք չմոյի կարգավիճակում մնալու։ Դե մի քանի օր էլի դիմացի ճպլ ջան, մի քանի օր, Ազիզ ջան, իմ խաթր։ Քո խաթր, ամեն ինչ էլ կդիմանանք սերես։ Ու ասում եմ, քան այդ բերոնը ստե չի, արի մի հատ քեզ պաչենք։ Աղջի! Արես ինչ է կարում արա! Արա աշկերը սապոն լծվել չտենայապ է! Անգշները ջուր լծվել արա չլսեի! Մամաշա! Արես ընցի դրել է իր հավի տեղ ուզում երկում տասապ է, հա! Տղա ջան, հավը տանեմ, ես մեղ չունեմ, մտա սենյակ, ասի մի բան վերցնեմ, այս այլանդակը վերցեց ինձ սկսեց տեղերի վրա ուզում էր տիրանալի։ Տիրանա? Տիրանա, հա? Լավ։ Այսուր գնաց ես գյադել։ Արստելյանը! Դու ապրելու իրավունք չունես! Մերես! Զանգի մի հատ պսակ զակաս դու, վրեն էլ գրացելի էշ նահատակին, իրան չսիրողներին! Մի րոպե, բեդոն ջան, համբերի բազարվենք, արա։ Արա ինչ բազրվել արա քո ինտոկը տվածը դու մտի մերես արդեն արա! Մամա! Պարիզը! Պատիմըտ! Պրգի! Պարի! Ենցս բեղիկը սաղտերա! Դատվելու է մեր տեղը մերես մորդի! Կայնյարը չի վերով! Ես ես բանը, ոչ լսել կա, ոչ հասկանալ կա, ես հարցը պետք է հանգիստ պայմաններում քննարկվի։ Հարցդ մարդ հասպանել, դու ասում ես հանգիստ պայմաններում։ Ման ոչ մեկ չի ասում, որ հարցդ մարդ հասպանել, էդ ուղղակի Զիտայի վարկածներն է։ Դա ոչ թե Զիտայի վարկածներն է, այլ Զիտան ասում է, եթե հանկարծ նման բան է արել Կարինեն, ուրեմն այդ մասին պետք է լռենք ու ոչ ոքի չասենք։ Լավ, կնյազին էլ չասենք, կնյազից էլ պետք է գախնի պահենք, հա։ Ու արդեն չգիտեմ, հա։ Լավ, լծեներդ կտրեք, ուշադիր ինձ լսեք, Մենք շատ լուրջ մեթոդաբանական սխալ ենք գործում, կարծելով թե Կարինեն Յուլիայի գլուխը կերել է։ Հիմա հարց է առաջանում, արդյոք Կարինեն հանդիպել է Յուլիային, թե ոչ։ Ոչ չի հանդիպել, եթե առավոտ Սերոպիկը լսել է, որ Կարինեն ռուս աղջկա հետ է խոսում։ Դա ոչինչ չի նշանակում, առավել ևս չի հաստատում Կարինեի մեղքը։ Իսկ ձեռքի արյան հետքերը, պապ։ Իսկ ինչ գիտեք, որ դա այրուն է։ Միգուցե ներք է եղել կամ կեչուպ։ Լավ էլի, մի փիլիսոփայի էլի։ Մարդավարի բան ասա, որ մենք բան հասկանանք։ Ասում եմ Անտարամ ջան, ժամանակից շուտ ենթադրություններ պետք չի անել։ Ես մի առաջարկ ունեմ։
Հիմա երբ Կարինեն դուրս կգա լոգարանից, Զիտան թող նրա հետ առանձի խոսի, ակտակներով բանով։ Իմանա արդյոք Կարինեն հանդիպել է Յուլիային թե ոչ։ Այլ դրանից հետո մենք արդեն կորոշենք մեր անելիքը։ Բրավո, պապ ջան։ Դու կարայր դետեկտիվ դառնայիր։ Լրիվ Շերլոկ Հոլմսն ես։ Ապրես, շնորհակալ եմ Զիտա ջան։ Հիմա շատ կարևոր է, որ դու անպայման խոսացնես Կարինեին ու մի բան իմանաս։ Okay, պապ, կխոսեմ։ Մալադեց։ Կերակին ջան, ես լողացա եկա, կարաս ասես բաղնիկը ծանուշ։ Ռադս կաշի, հա։ Ոյ քորա։ Ես իմ տեղն ես նստե կերակին ջան։ Չի անունդ վրեն գրած, հա։ Լսի այդ տղա։ Աջան։ Ես քանի ժամ է լողանում ես։ 7 ժամ է լողանում ես, տես բան կլինի։ Արդեն քիչ է մնում զանգեի փրկարար ջոկատ կանչեի։ Ինձ թվաց թե վաննայի մեջ կարող է խեղդվես։ Այ կերակին ջան, այդ զանգելու փոխարեն մի հատ դուրը բացեիր, մտնեիր, մի հատ հալուն քեֆ հարցնեիր։ Դու գիտես, որ ես լողանալուց դուրը չեմ փակում։ Համեն մի հատ մեջքս քիսայեիր։ Էլ ինչ կուզեիր։ Տո մեջքը չէ, ուղեղը դիքիսայվի, որ այդ հիմար մտքերը ուղեղիցը դուրս գան։ Դու են ասա կարևորը, մի բան մտածեցի՞ր այդ հանդիպման համար։ Բա հենց այնց էի մտել 7 ժամ լողանալու։ Հո ես մենակ չեմ լողանում, ես նաև վանի մեջ մտածում եմ։ Հապա։ Ուրեմն Ռոժ ջան, մեր քերուն կասենք, որ դու հղի ես։ Երեխու ես սպասում էլի։ Ցավը տանեմ, ու պրիտոմ զույգի ես սպասում։ Տո չի զույգ, այ ցավը տանեմ։ Սպասում ես երյակի։ Ախպեր, տեղն եկել, հա։ Դու մի քիչ ուժացնենք, թող տրակի։ Կասենք քարյակի ես սպասում։ Լսի, դու իսկապես ապուշ ես, թե քեզ ուղղակի ապուշի տեղ ես դնում։ Իա, մերեն անաստապահ անասուն վաղարշակի ասած, ցավըտայն, բայց ես վիրավոր եմ, ոչ։ Բա ինչ անեմ վեր։ Դու մտածել ես այդ մասին։ 2 օր է որ ամուսնացել ենք, ու ես արդեն հղի եմ, այնե քարյակի եմ սպասում։ Այստեղ ստոպ, տորմուս տուր, Ռոժ ջան։ Որտեւ ես այդ ամեն ինչի մասին մտածել եմ, որ ամեն ինչ լինի տրամաբանության շրջանակներում, այդքան բան։ Այսինքն Դե լսի, ուրեմն մենք քերուն ասում ենք, որ դու 4 ամսական հղի ես ու հղի ես Ժիրայրից։ Ու այդ տեղի ունեցել այն ժամանակ, երբ որ դու ուզում էիր ամուսնալ քերու հետ։ Հələ պատկերացրու, քերին ես ամեն ինչ որ լսում, միանշանակ տրակում է։ Հենց տրակ ես, չէ՞, ուրեմն փորկապություն, փորլուծություն, սա խառնվելու է իրար։ Լավ է մտածել, չէ՞։ Ոչխար, զհրմար։ Հա։ Ես էր ուզածն։ Այստեղ արալ է։ Մամաշա։ Ճապեջան, խնդրում եմ բալես, մի արա, տղես, հերիքա, մի արա, Մամաշա։ կսպանես ես խեշմարդուն։ Մամաշային յանձի մեղքի տակ մի քցի։ Ես սրա պետք է սատ կստեմ սրանով, որ վերջեսի ջոգի թե ինչ անշանակում լավ տղում մորը ձեր գցել է։ Ճապեջան, ջոգելա, ինքը ամեն ինչ հասկացել է, էլ չի անի։ Ասա, Ճապեջան, ասա որ հասկացել ես։ Բեղա արի այն տղա։ Իսկ կարողան միադել բերանը սաղ լծեք, տանեք սպալնուց դրան դեմը մադաղանեք պրծնենք։ Մամաշա դու ջոգում ես, որ եսի չի ջոգի իրա սխալապ է։ Արես սրանով վեգալ ենքան քեզի ծեցի, միչը մերր ես այդ չամո։ Նստի տեղը, Տասկո, մի թեժասրա կրքերը, այ տղա։ Օրա տի տրու պարա։ Բայց հնե իրան գնա։ Համբերի Լասկո, համբերի մի րոպե, վայ։ Աղջի ասում եմ իրան գնա, աստեղ խփոցի չի լինելու։ Ես ես դուրրագի ինձ մռլնի եմ ունի զիտանելու։ Օրել ես տերա դու ոնց կարասացի ունի զիտանես սրա արայի օրտացու։ Քեզ ու ռասկրեդ ուշադիր լսի եթե քեզ այդ կամպանիաներով տղա ես համարեմ։ Ասա ապե, բայց եթե անգարց մորս մոտ բռապուսկա տարիր, սկալպըտ հանելու եմ արայք բլեզնալիցի։ Հարց չկա, դե ուրեմն արի պբզենք։ Արի ապե։ Մերես, դու էլ պպզի ապե։ Ես կնստեմ, դուք ձեր բազարները շարունակեք։
որ դուրա գլուխդ մտնի ինչ եմ ուզում քեզ ասածնեմ, ես մի քիչ շերվից կգամ ավելի։ Սկսած այն օրից, որ դու առաջ անգամ մեզ ռաստաբար։ Վայ, մեռա, փրկեք ինձ ժողովուրդ։ Վայ, օգնեք, փրկեք։ Մի բան արեք, մեռնում եմ։ Դու զղկում քեզ չտես անտես, քեզ ով էր խնդրում այդքան ուտես։ Ուտեմ, այն մետր ու կես հանց Բարտուշը 5 րոպեում ներս արեց։ Господи ջան, господи, ужас։ Վայ, Սուրբ Բարթողոմեոս։ Ինձ այնց արա դուրս գամ ես վիճակից։ Այն մարդ մի բան արեք, հեսա կտրակեմ ես։ Դու ջհանդամը թե չես տրակին, ես տրակես ես իմանամ։ Դե այդ ամեն ինչը մի կողմ, բայց վիճակը լուրջ է, գուցե շտաբօգնություն կանչենք։ Ոյ, սրա կերկոխության առաջին դեպքը չի կանցնի էլի այդպես։ Բաբո չանցնի։ Ասա չանցավ, մեռավ, սատկավ ես մարդը։ Ատա պատասխանով է տալու։ Դու զղկում չտես անտերեմ, փոքր երեխեքի պես ինչ տանում ես բերանդ ես տանում։ Ես իմացա ինչ պետք է անել։ Ես իմացամ։ Պետք է փայլակին մի հատ կարգին տեղատեղին կլիզմա անել, ստամոքսը կմաքրվի կթեթևանա։ Ինչ ուզում եք արեք Արբի ջան։ Մենակ ինձ այս վիճակից փրկեք։ Ну, դա շատ լավ գաղափար է, բայց ո՞նց եք պատկերացնում, ով պետք է անի այդ անշնորհակալ եւ ագրեսիվ գործողությունը։ Բավոսկանի, շուն գեր, բեգեմոտ կանիգս այսքան տարվա։ Առակ ես թե բավոն կանի, ես հղիկին եմ, ինչ չի կարելի։ Դու արա։ Еще чего, это մնացել պակաս, որ ես փալասին ես անեմ այդ հակահիգենի գործողությունը։ Никогда в жизни։ Արբիսկանի, հերես չի թողի ես տարապեմ։ Նախ ես քո հերը չեմ հազար եմ ասել, երկրորդ մենակ որ պատկերացնում եմ այդ տեսարանը, արդեն մարմինս դուրս է տալիս։ Արբի ջան, կմեռնեմ, սրտների դարդ կլինի, հերես։ Լսի, կարող ես անաստված իսկականից սատկի, այդ կլիզման պետք է անել, Արբի։ Գաշո, սապո։ Ասա փորացավություն ջան։ Գաշո, մի հատ փայլակին տարեք ներքնահարկ, տեղը տեղին կլիզմա արեք բերեք։ Բարիս բուն իմաստով թե փոխաբերական դաժանություն ջան։ Բարիս բուն իմաստով, հայվան։ Եղա շեմ ջան։ Տարեք։ Արբի ջան, բավո ջան, սրանք ինձ կսպան է։ Տարեք, հեսա փայլակին անանցի մեկ կլիզմա անեն, մինչև իրա կյանքի վերջը չմոռանա։ В общем, Бедон ջան, այս ամերիտոգը, դու մեզ, որպես հեր, Ռիզնատ գալում ես։ Ապե դե ով շիտոք, մորս էդ պսակվել ես, ճիշտ է, ամել դու իմ մար հերացու ես էլի ապե, հա աղբեր ես, Ռիզնատ գալում եք։ Բա որ գալում ես, դու քանի գրխանի ես սարա, որ հորը դուղություն ցույց տաս, ասես ինչ անի, ոնց անի, ում հետ անի, որտե անի, կարաս այդ ամեն ինչի համար լավերի մոտ աչոտ տաս։ Չէ ապե, հաստատ չեմ կարա աչոտ տամ, դու լրիվ ճիշտ զրույց ես անում։ Ուրեմն, դու մեզ էլ չես կարող խանգարես, որ ես ու մերդ մեր ամսնական 10 օգտիկը տենանք, ջոգիվ ջահել ջան։ Ոնց ասես, աղբեր ես։ Լավ, հասկ չեն գրա, ինչ ես դրել վագոմանում թշերս վուլգանիզացիայի նման, քո համար ծակ պագրիշկա չենք, որ իմ բերել են վուլգանիզացիա։ Ապրես ճպոջին, ապրես բանես, իմ խելոք տղա, ես գիտեի, որ դու մամայի խելոք տղեն ես։ Լավ մերես, քանի որ սենց ուրախ պահա, գնամ մետ գրիլ բերեմ, մեր ընտանիքի միավորումը նշենք, էլի։ Հա, դե լավ, հեսա գա։ Ոյ, Կարջան, դեր ես տեղ։ Ես էլի կասեցի մի հատ կոֆե դնեմ խմեմ։ Հո չեմ խանգար։
Չէ, զիտ, ինչի պետք է խանգարես, չես խանգարում իհարկե։ Ես այդ առավոտ շուտ ուր էիր գնացել։ Սերոպիկ նացեց, որ ինչ-որ ռուս աղջկա հետ ես խոսել ու տնից դուրս եկել։ Հա, Սերոպիկը տենց բան ասաց։ Երևի շփոթել է ինչ-որ բան։ Լսիկար ջան, դու գիտես, որ ինձ լիովին կարող ես վստահել։ Եթե մի բան կա, ինձ ասա։ Հա, հաստորեն գիտեք, հա։ Դե եթե գիտեք, ուրեմն անիմաստ է թաքցնել եմ։ Զիտ ուղղակի ես ստիպված էի դա անել, հասկանում ես։ Ես ուրիշ ելք չունեի։